Երբ ասում ենք ֆիկուս, շատերը պատկերացնում են լայնատերև, այս մեծ տերևներով ֆիկուսը, որը ֆիկուս էլաստիկն է կամ ասում են կաուչուկատու։ Սակայն գիտեք, որ բնության պայմաններում նրանց տեսականին անցնում է 900-ից, որոնցից 20-ից 30-ը աճում են սենյակային պայմաններում։ Եկեք ծանոթացնեմ։ Ֆիկուս լիրատա կամ քնարաձև, սա նույնպես մեծատերև ֆիկուսներից է, որը հրաշալի թթվածին է տալիս։ Հաջորդը ֆիկուս բենգալյանն է, թավշե նման տերևներով, եւ ասեմ, որ նրանից հրաշալի բնային ծառեր են ստացվում, որը իսկական զարդ է ցանկացած ինտերիերի համար։ Փոքրիկ փայլուն տերևներով ամենամոդայիկ բույսերի տասնյակի մեջ է։ Իսկ սենյակային ամենադիմացկուն բոնսայները ստանում ենք ֆիկուս միկրոկարպայից։ Ֆիկուս ալի ամենահեշտ պահվող ֆիկուսներից է։ Իսկ դուք գիտեք, որ մեր սիրելի համեղ թուզը նույնպես ֆիկուս է, ֆիկուս կարիկա։ Իսկ վերջում ինձ մնում է ավելացնել, որ ֆիկուսը ընտանիքի բարեկեցության եւ համերաշխության խորհրդանիշն է։